Aprec tu. Գամինա դա է գայլ։ Կապի ընդհատում է փակվեց նաև Աբովյան փողոցը, Ժողովուրդ ջան։ Այս պահին կենտրոնի բոլոր փողոցները փակվել են, պետք է նաև գնալ դեսպանատներ, պետք է ամենակարևոր բանը ասեմ, շատ վարորդներ ըմբռնումով են մոտենում, միանում են, ոչ մի խնդիր չեն ստեղծում, կամ հետ են գնում կանգնացնում միանում մեզ, կամ ուղակի կանգնաց մնում են ու միանում են։ Այդ ամենակարևոր փաստերից է, որ ոչ մեկ չի ընդդիմանում։ Փակ է հրապարակը, տեղեկացնեմ, որ այս պահին ամբողջ հրապարակը փակ է, ու նաև էլի փողոցներ պետք է փակվեն, տեղը կենտրոնում տեղը շարժվելու այլ ընտրանք չունենան, ոնց որ Մարտունիում հիմա, Մարտակերտում, ինչ չէ, Ստեփանակերտում մարդիկ այլ ընտրանք չունեն շարժվելու, ի տարբերություն որ իրենց թուրքնակալցոյի մեջ պահում, նենց տեղ Երևանում պետք է այլ ընտրանք չունենան։ Ստեղ մնացիք լի, ժողովուրդ, շատ քիմի գնացեք, դե մարդ մնա, ժողովուրդ։ Սա քո ուր։ Ուր եք գնում։ Չէ, ստե, բաստե։ Ջան, տղերեն ուր է։ Ստեղ բաժանդը փաղը։ Ռեյք ջան, սա փաղը ինա ստեղ ապրան։ Սիո, քիչ ենք ստե, հենց ուզենք կբացենք, քիչ ենք ստե։ Քիչ է։ Ստեպե չի բացը։ Էրիկա էսքանը։ Դե հետ ուզեմ կբացը։ Վերևից փակ։ Անդից փակամ, սյո, լավ, դե ուրեմն մենք է, սա քո էս էլ եմ գալի ուրեմն բրացը։ Արի, արի։ Սյո։ Էսա տղեր, ես մարդ եք ասեմ գալիս դե։ Մենք ասեմ։ Հա։ Դա է, ո՞տե ինձ եմ ուզրան, հա։ Հա, էսա պեսա մի քանոք են գալուն մի։ Հա, լայն բան մտեն ասական։ Արդեն վերջ է, այդ այս որ պիտի շատ ուժը մի բուր հող ամեն մեկ մետր էս քիչ։ Եթե այսօր չնի, պիտի չքնենք, պիտի մնանք չտես։ Ես չեմ այդ ուտի էս, այսօր չտես։ Չէ, այսօր գնալ չկա, այսօր էս հարցին պիտի լուծում տրվեցի։ Երկոր չեմ գնացել, երկուսով ենք եղես տոք։ Դուք իշկեզ ես գնացել եք։ Ես գնացել եմ, բայց սյո, այսօր այլ ընտրանք չկա։ Այս տերամքից է վերցնենք երեխակին, բանը պրասպեկտ ենք գնում։ Ժորդ հիմա առաջանում ենք ես ով ամի հատը, գնում ենք պրասպեկտ։ Բայց խաչմերուկ ներով տկլի է ավի։ Ենի կլոր պագույք սուպրին է։ Մի եցեք! Մի եցեք! Անկում եմ ես մեջտեղով վաղնեք դուք, երեկ պա պետք կլոր պակի։ Հա։ Երեկ տաստին կոգով այդ փողոց լրը պակի։ Այդ ազում ես ագրոց։ Որստեղը ռուսներ են էլ, իրանց այդ բաներն էլ, ոչ մեկ չունենան տեղաշարժվելու, սաղ տուրիստներով, բանով, արդեն կհասկանան, որ ընդեղ ժողովուրդ են մեռնում։ Ասեն գիտես իշնացավով որս։ Ինչ ասեն, սրանց մարդը չարժի ասել, սրանց կեսի հեջ վեջը չի ինչ է կատարվում ինդե։ Հա։ Ձեր հերքի գցել էլի, սուտ է կան, կիչու ասմա։ Այդ հելդը պտի իլի որ։ Մի եցեք! Մի եցեք! Մի եցեք! Ես ուզում հերթը ասնի ձեզի այդ բրդուշներով ունես մի հատ ռակն ձեզի ասնի։ Կամաց, կամաց, ակով։ Կարելի, բան պայմանավորվում։ Ասենք նա դեմ դեմ է ենեց է խնդում, ոչ որ նորերի հարցնիք նա։
Դե թող ընդան էլի, թող ընդան։ Արցախի ուսանողներն են։ Այսքան ոչ մի չասի, որ չգիտեմ ինչ քաղաքական ուժեր, եսիմ ինչեր, ոչ մեկ ոչ մի բան չխառնի, այստեղ են արցախցիներ, որոնց բարեկամները հիմա շրջափակման մեջ են մտա հոգ հայրենակիցներ։ Մեր մասին մտահոգված հայրենակիցները, արցախցի ուսանողներ եւ այլն։ Ու գալիս է թող միանա, մենք շարժում ենք դեպի Պրոսպեկտ։ Ռոպեների ընթացքում փակ կլինի նաև Պրոսպեկտը։ Հիմա եթե էսի Պրոսպեկտ Ամիրյանն է փակվում, դա վերևները, Պուշկին Պրոսպեկտն է պիտի փակվի։ Սարյան Պուշկին Պրոսպեկտ։ Հա։ Ժողովուրդ, Արցախով ցեղասպանությունը։ Մի եցեք! Ժորդի, եթե հանկարծ կապի ընդհատում։ Վաղը չէ, միսոր ձեր երեխեքն են այդ օրանքներում։ Հա, ոչինչ, թող երկու րոպե էլ երթերեք են, մեկ անդեղից ուր են գնալու, թող գնան, իրանք է, ոնց արցախցինը կալցոյի մեջ, նենց հիմա իրանք կգնան հրապարակում կալցոյի մեջ կգնեն, ուրախ զվարթ դեմքով։ Ժողովուրդ, Արցախում ցեղասպանությունը հող իշխանությունները հրաժարվում են որևէ աջակցություն տալ Արցախին։ 120,000 հայ մենակ ամնաց է 10 միլիոնի դիմաց։ Մի երթեք։ Մի երթեք։ Մի ծիծաղեք։ Եթե հանկարծ իմ մոտ երեխեք ջան կապի ընդհատում լինի, ես էլի կմիանամ, բայց բոլորդ միացեք։ Բոլորդ միացեք, ես պահին շարժում ենք դեպի Պրոսպեկտ։ Այսինքն Մաշտոցի պողոտա։ Ճառացրեք։ Всё, хоп. Ուշա, ուշա, всё, բրծակ։ Անցար լավ։ Ցեղասպանություն Արցախ։ Ձեր տունը մտնելու։ Թուրքը հարազատներիս է կրակում, դու իմ վրա ես քշում։ Փակելով չալա։ Հեյ։ Մարդկանց վրա քշելովա, դե քշի։
Լավ, ի՞նչ, գնա ստուց, գնա։ Դավայ, աղջիկ մերը տա, դավայ ստուց։ Գնա ստեյ, դա։ Թուրքեր։ Ահա, մարդիկ։ Եկեք այս պենի։ Զերդ։ Հայտիկ, հայտիկ։ Ուրանք ստացա, հայտարը ծուրը, որը։ Ձերդ։ Հայտիկ, հայտիկ։ Ոսա ջան, Դաբո, դաբո։ Շո մի հանդարտացում։ Չի, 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 դստի։ Պրիվետ, ախպետ։ Մարդիկ էմոցիաների տակ են, բա հարազատները ընդ չեն կարում հելնել, ի՞նչ ասեմ։ Ապրեք։ Եսա կբերեն, մեկ դու բան արեք էլի։ Պրոսպեկտ Սարյան, Ամիրյան խաչմերուկները փակ է։ Մեզ են միանում վարորդներ, ովքեր մտահոգված են։ Իհարկե կան նաև թուրքի ծնունդներ, որ իրանց համար մեկ է հաջորդը իրանց ընտանիքներն ալելու, բայց ամեն դեպքում դա գովելի հարկ։ Լավ, մի լրփացի են, գյադուն ասեք չլրփանա։ Շորտ, որ կապին թատումը լի ես ռոպեներ հետո էլի կմիանամ։ Մեկը տով առաջանալու ատի փոխովը բանկեր բերի էլի, որ մենք կարողանանք ստեղ բոլորնել, խնդիր կարողա ունենանք։ Ով մոտի կանալույա թող բան անի, պայուսակում դնի փովր բանք էր։ Եվ չեմ կարողանում դուրս կամ զանգեմ, ասեմ։ Հետ են գնում վարորդները։ Միրակ ընդամենը մի քանի հոգի մաշինակ շատ հոգի։ Դե ուրանց ինչա, վեջ է չի լի։ Եկ ուծելոր վեջ։ Ես ուզում է տորը կյա, դիզա շատ պսպենը մոզում, բայց դե պիտի ստղա լինի։ Ելա, ես նա տուն կաղնելու, ասինք ձեր տոնա մտալ թուրքը։ Վեշ մինը կաղնելու չի ասի։ Ասեմ, որ ժողովուրդյան Երևանի փողոցները, հիմա կենտրոնի փողոցները մեծամասնությամբ փակ են։ Այս ամեն ինչը, այսպես ասած, կազմակերպել են ինքնաբուխ արցախցի ուսանողներ, արցախցի այն բնակիչները, ովքեր հիմա հարազատները ցեղասպանության շեմին են կանգնած, թուրքի կրակը անմիջապես նրանց գլխին է, նրանց երեխանի գլխին է։ Ալև։ Ինչ ալյալ։ Լարված ալինում, երբեմն բախումներ ա տեղի ունենում։ Ամեն դեպքում ես չեմ կարող ոչ մեկին մեղադրել, որ հանդիմանում են նրանց, ովքեր գալիս են ստե բերանները, ափրցփր լափարոշ բացում։
վարորդները կանգնեցնում են մեքենաները, միանում են, նորից են տեղեկացնում, որ այստեղ Արցախի բնակիչներն են, այսինքն Հայաստանի, Երևանի քաղաքացիներն են, ովքեր մտահոգված են Արցախցիների տնտող, ասեմ, որ Արցախցիներն են Արցախը եւ Արցախում է ուղղը, նույնիսկ դեռ դուրս գալու հնարավորություն չունի։ Ապրեք։ Այդ ջահելը ձեզանի շատ բանը։ Կարոգի մեծ է փորձի փոքրին հարգել։ Որ մեծ է տոնը դիմաց։ Ուրեմն մեծին հարգի, տոնը դուք փոքրից։ Ուրեմն ջահելը սովորած է։ Մի ասես ինչ անեմ։ Ուրեմն դու էլ մի ասես ինձ ինչ անեմ։ Կապի դու գործերի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եթե կարելես վաճիստեն գնամ պրծեն։ Սրանքը դու ես այդ տղա։ Է, սրանցի։ Հոգեկան հիվան։ Գնա Բաքու պրծի։ Գնա Բաքու պրծնես։ Գնա Բաքու պրծի, գնա Բաքու պրծի, սրանցն են, ընտանիքդ է։ Բաքու դու ես։ Ո՞տո, ո՞տո։ Մենակ թուրքերն են ասում, որ սրանցից պրծնենք։ Ոչ մեկին չվիրավորեք։ Հա, մի խնդրանք էլի։ Որտե՞ս մեկ բան են խոսում, շահդրություն մի դարձեք, թողեք անցնեն գնան վեր։ Հա, թող անցնեն գնան վեր։ Տղաներին ասեք, տղաներին։ Որը Ալեքսանդր։ Ջան, դուք նա այդ բանը ընդ Մի վախի, մի վախի։ Էս հակտածելու ժամանակ չկա, մի հակտածել։ Չի կարա ջարդի։ Էսքան խոսում եք, նո բան է, թուրքերը Երևանում գտնվող թուրք։ Ալեքս ջան, Ալեքսին փոխ։ Փոխեցնա, հա, բահումս եթե ավեջ առաջ։ Ժողով, մեքենա թողնի, ժողով, ինչու՞ որը քիչ է տայկա դա։ Շո, արդեն քոլիզանուսնա։ Ֆիքսեք, ֆիքսեք, ապրեք։ Ֆիքսեք, մեր վրա քշող։
Կան վարորդներ, որ ասում են ուր գնա, ասում են ուր գնանք Ֆրանսից պրծնենք։ Կան վարորդներ, որ քշում են վրաները երիտասարդների։ Ես էլ հո քաղաքական ուժեր չեն, ես էլ հո Սերժը չի, ես էլ հո բանը չի, որ գալիս են վրավիտ են անում, ես մարդիկ տականք են, ես մարդկանց մեջ Թուրքի արուն է, այն մարդիկ, ովքեր քշում են վրներս, այն մարդիկ, ովքեր ասում են Սրանցից պրծնեք, պրծակ։ Երեխեք ջան, Զարյատկան կարողա նստի, մեկը տով մոտենում է, խնդրում եմ, էլի շատ եմ խնդրում, մի հատ power bank հետներդ կբերեք, մի հատ չէ, բաբշե մի երկու հատ, որ գոնե մենք կարողանանք կապի մեջ լինել մեր հայրենակիցների հետ ու այն մարդկանց հետ, ովքեր որ միանում են մեզ։ Այս պահին նորից եմ ասում, որ փակա Մաշտոցի պողոտան, Ամիրյա Սարյան խաչմերուկը, շուտով կփակվի նաև ծած խաչմերուկները։